Շնորհակալություն, պարոն նախարար, ես երկու հարց ունեմ, առաջինը վերաբերում է հետևյալին. Մի շարք երկրներ հայտարարում են իրենց պատրաստակամության մասին զորքը հանել կամ ավելացնել զինված ուժերի թվականակը Աֆղանստանում. Ինչ ինֆորմացիա կարող եք տալ, ինչ գործընթացներ են տեղի ունենում այդ առումով, կան երկրներ, որոնք պատրաստվում են դուրս գալ այդ կոալիցիայից, թե ավելի նոր թափ է առնում, մասնավորապես հենց Գերմանիայի մասով տարբեր իրարամերժ կարծիքներ են հնչում լրատվամիջոցներին, կուզենայի ձեր ավելի բնականը դուք իրազեկեք ձեր կողմից այդ տեղեկատվությունը ստանալ, որովհետև ինֆորմացիա կա, որ մենք ավելացնում ենք, իսկ գերմանացիներն մտադիր են հանել, արդյոք դա իրականության համապատասխանում է թե ոչ, եւ երկրորդը վերաբերում է անմիջապես այս հարցին չի վերաբերում, բայց անուղղակի կերպով էլի Աֆղանստանն է առնչվում, վերջերս լրատվական գործակալություններից մեկը ինֆորմացիա տարածեց այն մասին, որ Իրանի հոգևոր առաջնորդներից մեկը հայտարարել էր, որ իրենք լավ էլ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ Ադրբեջանին օգնել են, մասնավորապես մատակարել են Ադրբեջանին զենք, զինամթերք, ինստրուկտորներ, այդ թվում նաև Աֆղանստանից մոջահեդներ են Իրանի տարածքով մտել Ադրբեջան և մասնակցել Հայաստանի դեմ պատերազմին։ Ցանկանաք մեկնաբանել այս ինֆորմացիան, եթե ցանկանաք խնդրեմ ուղղակի մի երկու խոսք ասեք, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Նրանյան, իրոք այսօր Աֆղանստանում մեծ աշխատանք է կատարվում, որպեսզի Աֆղանստանի տեղական ուժերի, թե զինված ուժերի, թե ներքին գործերի նախարարության, թե ազգային անվտանգության ծառայության և ընդհանուր առմամբ քաղաքացիական հնարավորությունների ընդլայնման ուղղությամբ։ Եվ այդ առումով վերջնականապես Աֆղանստանում զինված ուժերի, ՆԱՏՕ-ի զինված ուժերի դուրս բերման ժամանակահատվածը ընտրվել 2014 թվականը, բայց միևնույն ժամանակ էլ բոլոր հանդիպումների ժամանակ և այն ժամանակահատվածներում, երբ քննարկվում էր Աֆղանստանում անվտանգության ապահովման ուժերի հետ կապված խնդիրները, միանշանակ բոլոր երկրների մոտ դիրքորոշումը հետևյալն է, որ այս հարցերում շտապողականության երբևիցե չպետք է ցուցաբերել, և հակառակ դեպքում մենք կարող ենք հանձնել ուժերը տեղական ուժերին, տեղական իշխանություններին, բայց այնուհետև նաև հանգամանքների բերումով կարող է իրադրություն ստեղծվել նորից միջամտելու, նորից ուժեր ավելացնելու։ Այդ առումով այսօր ըստ զորատեսակների և ըստ տարածաշրջանների, ուրեմն չնայած որոշում է ընդունվել, որ մինչև 2014 թվականը հանձնել տեղական իշխանություններին, բայց այնուամենայնիվ ուժերի մեջ փոփոխություններ են տեղի ունենում, ելնելով նաև տեղում ստեղծված իրադրությունից։ Ես գտնում եմ, որ մինչև 2014 թվականը ամբողջությամբ 100%-ով իհարկե զորքերը դուրս չեն բերվելու, հատկապես հատուկ նշանակության և այլ նշանակության ուժերի մշտական տեղակայումը Աֆղանստանում շարունակվելու է։ Եվ այդ առումով ես պետք է ասեմ, որ մենք գտնվելով Գերմանիայի ղեկավարության գտնվող հյուսիսային հրամանատարության ներքո, ուժերի ներգրավումը այնտեղ երկու դասակի ավելացումը անհրաժեշտ է, որոնք իրականացվելու են հենց Մազարի Շարիֆում տեղակայված հրամանատարության պահպանությունը։ Իսկ Գերմանիայի ուժերի դուրս բերման մասին այսօր վերջնական տեղեկություններ չկան։ Ինչ մնում է երկրորդ հարցին, իրոք եղել են ժամանակահատված, երբ մոջախետներից կազմված ստորաբաժանումներ եղել են իրոք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում, բայց նաև համապատասխան համաձայնությունների շրջանակներում նրանք այնտեղից արագ դուրս են բերվել։ Նաև նախորոք ասել եմ, որ նաև կրելով մեծ կորուստներ Ղարաբաղյան կողմի գործողությունների շնորհիվ։ Շնորհակալություն։